11-րդ. Նույն հսկողի կրկնակի հեծության նոր հավելված, նույն աղոթական աղերսի համար։ Սրտի խորքից խոսք Աստուծո հետ։ Եվ արդ ես, դավանողների մեջ հետինս և բարիքից ունայնս, մտքիս խորուրդով նայելով իմ սկզբնավոր եղելությանը, որ ոչնչից ինձ արարողի ձեռքով ստեղծվեց, հույսով հավատում եմ, որ Հիսուս Քրիստոսը կարող է կատարել ինչ որ կամենում է։ Քանզի հավատացի, ուստի և խոսեցի, խրատվելով Պողոսից, սովորելով Դավթից, և այժմ նրանց կենդանի աղոթքը թող ինձ այցելի, հավատով ճանաչելու նրան, նրա հարության զորությունը, նրա չարչարանքներին հաղորդությունը և մնացածը ըստ առաքյալի հաջորդ խոսքերի։ Սրան կցորդ է և հույժ նմանատիպ, իսկապես հավատալը նաև, որ նորոգվելով փոխադրվում ենք մեղքից դեպի քավություն, չարագործությունից արդարություն, անմաքրությունից սրբություն, մահացու հանցանքների անքավելի պարտքերից, անդադապարտ երանություն և ծառայական կապանքներից երկնավոր ազատություն։ Արդարև, միթե անպատմելի հրաշք չէ խավարային կասկածների խարխափումից զտված և Աստուծո օժանդակությունն ու օգնությունը ստացած սիրտը մեղավորի, որ մարմնապես ծիծաղելիս հեծում է հոգեպես, որ թեպետ և գերագույնների բնակության բարձունքից հասնելով նորագյուտ և անջնջելի մեղքերի ծանրությամբ ստորասուզվել է կործանման կբի անդնդային վիհը, սակայն կյանքի փրկության նշույլների մի նշխար ունի, որպես իր մտքում և հոգում պահած լուսեղեն մի կայց, ինչպես այն նշանավոր և զարմանալի թանձրամած կրակը, որը վեհի հրամանով հրաշկով թանձրացել էր նիրհող ջրհորների խոր հատակում։ Ուստի և իսպար թաղցած, բարու հույսը կորցրած և շնորի համարձակությունից զրկված մեղավորը պետք է վերստին հուսա, որ կարող է նորից հասնել նախապարկև փառազարդություններին։ Քանզի մեղավորների հոգում նաև այս ներգործությունն է Աստուծո կողմից պատրաստվում, որովհետև դատվողի զորությունն ամենահնար է ավետարանում։ Դա, որպես ցանկալի խունք, Աստված ավելի մեծ հաճությամբ է հոտոտում, քան բոլոր անուշաբուրումները և մի ժամանակ խորանի սպասավորության համար աղացված խնկի խառնուրդը, որը խորհրդանշում է սրտաբեկությամբ նմանակից խոնար անձերի միությունը։ Երբ ամենքի փրկիչը կուրությամբ ախտահարվածներից ոմանց հարցրեց, հավատում եք, թե կարող եմ ձեզ բժշկել, լույս չպարգևեց նրանց աչքերին, մինչև չստացավ նրանց հավատի գրավականը։ Առավել անհույս ինչ կա մեզ համար, քան քարորյա դիակի կենդանացումը, սակայն արարչի ոտքերի առաջ հավատի զգեստով ընկած կանայք իսկույն տեսան Աստուծո փառքի ապացույցը իրենց եղբոր կենդանացմամբ։ Իսկ մեղանչելուց հետո շնորի անկողոպտելի մնալու հզորագույն վկաներն են նախ Ենովքը, ապա Ահարոնը, նրանցից հետո Դավիթը, նաև Պետրոսը, նրանց հետ նաև փոքր Եղիազարը, որ մեծ Աստծուց մեծապես ողորմություն ստանալով վկայվեց իրենից մեծերի կողմից։ Սրա վերաբերյալ ավելորդ է հիշատակել և անառակ որդու առակը, էլ չեմ ասում Պոռնիկի մասին, որ կովվեց տիրոջից, Մաքսավորի մասին, որ հիշատակվեց բարեգործից, Երջանիկ ավազակի մասին, որ վերջին շունչն արձակելիս պսակվեց հավատով, Արարչի սպանմանը մասնակից անքավելի հանցապարտների մասին, նրանց հետ նաև Պողոսի, ընդրյալների մեջ գլխավորի մասին, որ մի ժամանակ առաջինն էր անօրենների մեջ, որոնցից ոմանք օրենքը ճանաչելով գլորվեցին, բայց նորից կանգնեցին և բյուրապատի գերազանցեցին նախկին կրոնի բարեպաշտությունը։ Իսկ նա, ով նախքան օրենքի տվչությունը պահեց հայրենի ավանդը, առավել մերձ լինելով դավանության սկզբնահոր պատվիրանին, և ով նախահոր պարտքերին իրենը համարեց ու դրանց դիմաց չարչարանքով ու տաժանմամբ վճարեց, ոչ միայն հողի տակ չծածկվելով քավվեց, այլև որպես բանականների բնության կյանքի կարապետ, չարչարելի մարմնով տիրապես հաղթեց մավան բռնությանը և երկինք վերափոխվեց։
Իսկ ոմանք, մատաղասակի չարության մեջ տևապես մնալով, հասուն տարիքում ոչ թե բարձրությունից ներքև գլորվեցին, այլ կյանքի դժնդակ դժվարության ցածրությունից երկնքի կամար բարձրացան։ Եվ եթե նախկինում հնարավոր եղավ զորանալով դարձի գալ չարիքից, որ մինչև իսկ ոսկեղեն դարձավ մեր հողեղեն գոյությունը, արքունի պատկերնի պատիվ մեր կերբարանքի նկարվեց արքունական հորինվածքով, անկոր ուստ ու անփոխադրելի և պարտվեց մեր ընկած բնության հանդեպ դավաճանությունը, ապա այժմ առավել հուսալի է մեր կապարանոց, անսկող և անծած լուսավորությունը, որ ուխտված է Տեր Քրիստոսով։ Դրանով մեր մեջ միշտ անսասան է պահվում Տերունի խոսքը, որպես Մարգարեի կողմից ասված խաղաղության ուխտ և հաստատուն կնիք, հաշտարար միջնորդի երկնային, անմահ, կենդանի և մշտնջենավոր բարեխոսի առաջ։ Ապա ուրեմն, ըստ այս ճշմարտագույն կանոնի, ամփոփող օրենքի և արարչավանդ պայմանի, հավատքի շուրթերով համբուրում եմ այդ խոսքի պատկերը և ակնկալում Փառքի շնորը, քանզի արդարև, եթե Աստված է մեզ արդարացնում, ոչ ոք չի կարող դատապարտել, ինչպես Առաքյալի խոսքն է հաստատում։ Եվ այս անստվերագիր վստահությանն ապավինելով, կործանվածս կանգունեմ, թշվառածածս հաղթող, մոլորվածս գալիս եմ կենդանի դարձի, ամենաթշվառ չարագործս դեպի հույսը, մավամ մատնվածս դեպի կյանքը, ապականության վաճառվածս դեպի ձիրքը, դժոխային գործերով գրավվածս դեպի լույսը, ստորնասեր անասնակենցաղս դեպի երկինքը, կրկնակի կայտակղվածս վերստին դեպի փրկությունը, մեղքով կապվածս դեպի հանգստյան խոստումը, անբժշկելի վերքերով վարանածս դեպի անմահացուցիչ դեղը, վայրագությամբ ապստամբածս դեպի հանդարտության սանձը, փախած ու վտարանդի դարձածս դեպի կանչը, անզգամ դժնդակս դեպի հեզությունը, ընդդիմաբան լուտացողս դեպի ներումը, Քրիստոս Հիսուսով, նրա հզոր ու ահավոր հորով և ճշմարտության հոգու անվամբ ու բարերարկամքով, նրանց օրդնաբանված իսկությանը և մեկ աստվածությանը, զորություն և արքայություն, մեծություն և Փառք հավիտյանս, ամեն։12-րդ Նույն հսկողի կրկնակի հեծության նոր հավելված նույն աղոթական աղերսի համար։ Սրտի խորքից խոսք Աստուծո հետ։ Եվ արդ, քանզի նախապես զղջման հուսահատ խոսքերով սաստիկ թուլացա և տարակուսանքի գավազանով մահուճապ ծաղկվեցի, այժմ հույսի կերբարանքն առած պիտի համարձակվեմ աղաչել Սուրբ Երրորդության օգնականության կանչելով ինձ մեղավորիս։ Քանզի արդեն իսկ օրդնաբանելն ու դավանելը բոլորին կյանք տվող Աստծուն և ընտանի ձայնով կանչելը շնորհաձիր բարերարի ահավոր անունը կենդանություն է մահացածիս համար, ըստ Մարգարեի կանխասացության, թե ով կանչի տիրոջ անունը կապրի։ Իսկ ես ոչ միայն կանչում եմ, այլև նախ հավատում նրա մեծությանը, ոչ թե դարձյալ մոտեցել եմ աղաչելու նրա պարգևները, այլ նրան, որպես ճշմարիտ կենդանություն և հավաստի շնչառություն, առանց որի չկա շարժում կամ ընթացք, քանզի ոչ այնքան հույսի հանգույցով, որքան սիրո կապանքով եմ բռնված, ոչ թե բարիքներ, այլ դրանք տվողին եմ կարոտում հավետ, ոչ թե Փառքն է ինձ համար անցկալի, այլ փառավորյալն է համբուրելի, ոչ թե կյանքի փափակով, այլ կենարարի հիշատակով եմ միշտ ճենճերում, ոչ թե վայելքի փափագից եմ հեզում, այլ դրանք պատրաստողի տենչանքից եմ ահա կականում երիկամներից, ոչ թե հանգիստ եմ փնտրում, այլ հանգստարարի երեսն եմ աղաչում տեսնել, ոչ թե հարսանյաց խնջույքով, այլ փեսայի անձկությամբ եմ մաշվում, նրա զորության միջոցով, վստահ ակնկալությամբ և աներկմիտ հույսով հավատում եմ, որ եթե վերոգրյալ հանցանքների բեռներով հանդերձ ապավինեմ ամենակարողի ձեռքին, կարող եմ ոչ միայն քավության հասնել, այլև հենց նրան տեսնել,
եւ արժանանալ ողորմության, գտության եւ երկնքի ժառանգության, թեպետ եւ հույժ մերժելի եմ։ Եվ արդ մեծ պատկարանքով ամոթահար եւ գլխիկոր, արժանապես կողպված երկու շուրթերի սպականները նորից պիտի բացեմ, անհամարձակ լեզու շարժելու եւ երկելու դեպի բարձունք աղախակող պաղատալից առաջանքներ եւ աղիողորմ հեծեցանքներ։ Քաղցրությամբ ընդունիր Տեր Աստվածը զոր դառնացողիս աղաչանքը, գթությամբ մոտեցիր ամոթահարիս, փարատիր ամենապարքև ամոթական տխրությունս, վերցրու ինձանից ողորմած անտանելի ծանրությունս, անջրպետիր ամենահնար մահացու կրթությունս, արգրավիր մշտահաղթ խափողի ցանկությունները, հեռացրու վերնային ցնորական մառախուղը, կասեցրու կեցուցիչ կորուշչի հարցակումները, ցրիր ծածկատես որսողի չար հնարքները, խորտակիր անքնին մարտնչողի հարցակումները, քո անվամբ տեառնագրիր տանս երտիգի լուսանցույցը, քո ձեռքով պարփակիր տաճարի սարաստաղը, քո արյամբ գծագրիր սենյակի շեմի մուտքը, տպավորիր դրսից քո նշանը աղոթողիս դռան վրա, քո աչով ամրացրու հանգստիս խշտին, մաքրիր որոգայտներից անկողնիս ծածկարանը, քո կամքով պահպանիր տարապյալ հոգիս, անվնասելի դարձրու քո մարմնի շնորած շունչը, շրջափակիր ինձ երկնային զորքերովդ եւ նրանց պահապան կարգիր ընդեմ դևերի դասի, բերկրալի հանգիս տուր խոր գիշերը մահահանգույն քնիս մեջ սուրբ աստվածածնիդ եւ բոլոր ընտրյալների աղերսներով ու բարեխոսությամբ, ամփոփելով պարուրիր մտքի զգայարանների տեսության պատուհանը եւ անզարուրելի պահիր ծփական խռովություններից, կենցաղական զբաղմունքներից, անրջական երազներից, խոլական ցնորքներից, քո հույսի հիշատակով անվնաս պաշտպանելով։ Եվ երբ վերստին ստապվեմ ծանր քնից, ամենազգաստ արթնությամբ, հոգենորոգ զվարթությամբ քո առաջ արձանացած, աղաչանքներիս այս խոսքերը հավատքի բուրմամբ դեպի քեզ, անճար փառքի ամենօրդնյալ թագավոր, փառաբանողների երկնագումար խմբերին երկակցելով, երկինք կարաքեմ, քանզի դու փառավորված ես բոլոր արարածների կողմից, հավիտյանս հավիտենից, ամեն։ Բան 13-րդ. Նույն հսկողի կրկնակի հեզության նոր հավելված նույն աղոթական աղերսի համար։ Սրտի խորքից խոսք Աստուծո հետ։ Բարերար, հզոր, ահավոր Աստված, ողորմության շնորհի բարի հայր, որի դանունն իսկ ավետարանում է քո մեծ գթությունը եւ ընտանությունը, քաղցրը դժդիների եւ ապերախտների նկատմամբ, քեզ հետ որդի դել է քեզ նման, նրա ձեռքը զորեղ է ինչպես քոնը, անժամանակ է ահեղտերությամբ եւ քեզ համապատիվ արարչակից, եւ ճշմարիտ սուրբ հոգիդ քեզանից անսպառ բխելով կատարյալ գոյության իսկություն է եւ մշտընջենավոր էություն, լիովին հավասար քեզ եւ տերությամբ բարակից որդուդ, երյակ անձնավորություն համակ անքնին, ուրույն զատմամբ տրովված դեմքերով եւ միավորված համազուկությամբ, նույնագո բնությամբ տիրապես անշփոտ եւ անպաժանելի, մեկ կամքով եւ գործակցությամբ, մեկը մյուսից մեծ չէ եւ ոչ էլ մեկ ագնթարթ իսկ պակաս, այլ մեզ հայտնված երկնային սիրո անստվեր լույսի պատճառ, սրբասազության մեկ պսակով անսկզբնաբար աստվածաբանված, արդարև երապար դավանության այս բարձրաձայն խոստովանությունը երանության արժանացրեց հավատքի վեմ Պետրոսին, իսկ մեղքով դադապարտվածի սանձին քո բարեհրաման աստմամբ թող հրաշանորոգ արդարացնի, ով կերվածի սփնտրող, քանզի թեպետ քոնն են և պարգևները, և ողորմությունները, սակայն ոչ այնքան պարգևներով, որքան ողորմությամբ ես հրճակված, քանզի վերջինը մեծացնում է քո փառքը,
իսկ առաջինը ճգնավորների գործերն է հայտնում, որովհետև պարգևները գործերի վարձադրություն են, իսկ ողորմությունը բարերարություններ մեղուցյալիս։ Արդ, թող մարդկային գործերը չզորանան քո շնորհների առջև Աստված գտության, թեկուզ մարդկային բնության ընդհանուր օրենքը կերազանցեն, այլ քո ներողամտությունը թող հաղթի և երկրածինների ընթացքը քո շնորհների համեմատ թող նվազ լինի։ Քանզի ովքեր օրենքի մաքրության վստահությամբ էին պարծենում, երբ նորը ծանուցող քո արդարությունը լուսավորեց, հետին հրեությունը ամենանվազ անձկությամբ լքվեց, և նրանք ավելի կարոտացան մարդասիրության, քան տարագրված ողորմելիները։ Եվ քանի որ ամեն ինչ հնարավոր է քեզ համար, բարերար, լսիր քեզ ուղված իմ այս հեծաձայն պաղատանքները, ողորմիր, փրկիր և մարդասիրիր, քանզի քոնն են ներողամտությունը, քաղցրությունը, փրկությունը, քավությունը և քեզ փառք բոլոր հավիտյանների սերունդներից։ Ամեն։ Բան 14-րդ։ Նույն հսկողի կրկնակի հեզության նոր հավելված, նույն աղոթական աղերսի համար։ Սրտի խորքից խոսք Աստուծո հետ։ Պաղատում եմ քեզ, լույսի ճառագայթ, երկնավոր արքա, գովյալ, անպատում, մեծ Աստուծո անճառ որդի, խոնարեցրու քո ունկը, բարեկութ բարձյալ, կյանքի ապավեն, նորից մերձեցիր այստեղ, նվաղաձայն հարաճող վիրավորվածիս։ Երբևէ ցույց չի տրվել, թե ավազակներից սրախոխող արված նաղաչել է քեզ, քանզի կարկամած էր, ոչ էլ պաղատանքի ձայն է արձակել, քանզի անբարբար էր, ոչ էլ մատների տատանմամբ հայտնել է վտանգի աղետի մասին տեսնողիդ, քանզի խորտակված էր, ոչ էլ ողբերի արտասուքով կողկողագին հայացք է ուղել բարերարիդ, քանզի վնասապարտ էր, ոչ էլ բարեխոսի միշնորդության խոսքով բարեհաճեցրել է ողորմածիդ կամքը, քանզի անայցելու էր, ոչ էլ ջարդված մարմնի արյունաներք ձորձերը ցույց տալով ճմլեցրել է գթացից սիրտը, քանզի անհույս էր, ոչ էլ ծնկներով, ինչպես ոտքի գարշապարներով շարժվել է, քանզի կանգնել չէր կարող, որովհետև կիսամեռ ողջ կոչվածը քիչ է տարբերվում մեռյալից, մանավանդ որ խրատվելով քո խոսքերով, բարերարվելով քո ողորմությամբ և լուսազարդվելով քո փառքով, ոչ միայն չդատարեցրեց քեզ հակառակ ընթացքը, այլ ստահակ ապստամբությամբ անցավ իր թշնամիների շարքերը, դարձավ նրանց դաշնակից և միաբանվեց քեզ ատողներին։ Իսկ դու բազմապարգև, բարերար, անօխակալ, ամենակեցույց, ոչ միայն չհիշեցիր ճարագործի մեղքերը, այլև չհանդիմանեցիր խոսքով, չոտնահարեցիր ընկածին, այլ կարեկցաբար մոտենալով ծայրագույն խնամք ցուցաբերեցիր, չշտապեցիր խորտակել խոցվածին ըստ Ահարոնյան տկար օրենքի քահանայության, որ դատապարտի չանեսկներով և բռնալիր քարկոծմամբ զորավոր էր մահվանը ծառայելու մեջ, ոչ էլ խնամարկեցիր վտանգված վիրավորին ղևտացի կարապետի պես, որ եղավ հնի լրումը ու նորի սկիզբը և երկու օրենքների բաժանման սահմանը, առանց հոգու անկատար ապաշխարությամբ մկրտելով, որպիսի չլինի, թե արմատահատ տապարի սատակիչ օրինակով նա քո մեջ տեսնի մահվան ծառայությունը և սատակվի մինչև գալիք փորձությունը, այլ օրինակ առնի հեթանոս ասորեստանցիներից սերած սամարացիներից, որ հրյաներից ստացած օրենքը և նրանց մոռացած ամբողջապես պահեցին, և որոնց հաղորդակից դարձար մարմին հակնելով և մեզ հետ միավորվելով, և ազատարար ավետիս նազդարարեցիր օտարազգերին, աստվածային անապական ներգործությամբ կարկարեցիր ձեռքդ և հարություն տվեցիր մահվամբ մեղանչած առաջին մարդուն նրա սերունդներով, բերգրեցրիր տրտմածի սիրտը, հաստատեցիր վհատվածին, կրկնակի զվարթացրիր մի անգամ թշվառածածին, ավազանի կենարար օծմամբ և լույսի բաժակով հագեցրիր, երկնային հացով, քո արարչական մարմնով նորաստեղծեցիր,
ընդրյալ երջանիկ դասերի վերակացության փոխացիր, կրկեցիր եւ խնամարկեցիր։ Հանդարտ ընթաց գրաստի փոխացությամբ անվնաս պահեցիր։ Մինչև լույսի հարկը հասցրիր, հին եւ նոր կենթանի կտակարանների տվչության միջոցով մարդասիրաբար դարմանեցիր։ Դևատարած արծվի պես ընդունեցիր, ինչպես Մովսեսի օրոք։ Առաջնորդեցիր դեպի բարի երկրի հանդարտությունը եւ հրամայեցիր վարդապետության խոսքով կերակրել։ Արդ, որ ամեն ինչում բովանդակապես հրաշագործեցիր ծայրագույն բարության լույսի լիությունը, հափշտակուղի գանձը սեփականեցնելով քո ունեցվածքը քեզ վերադարձրիր։ Փրկիր եւ ինձ, մաքրելով մեղքի պարտքերից, որ ձրի պարգևում ես նաև անպատրաստներին, նրանց հետ և ինձ տուրքավություն և բժշկություն, բարեգութ, զորեղ, անքնին, անեղծ, ահավոր, միշտ օրհնյալ հավիտյանս հավիտենից, ամեն։ Բան 15-րդ Նույն հսկողի կրկնակի հեզության նոր հավելված, նույն աղոթական աղերսի համար։ Սրտի խորքից խոսք Աստուծո հետ։ Արդ, այստեղ վերադառնում եմ վշտագին սրտիս նույն հեզությանը և խոսքի նույն ոճի այս եղանակով մոտենում քեզ, իսպար տագնապած հոգու սանսկությամբ շարժելով ամենապարգևիտ գութը։ Իբրև մեռյալ աղերսում եմ կենդանի անմաս ծուտ, խոստովանելով անարգությունս փառքիդ հետ և բարությունը չարիքներիս հանդեպ, որոնցով ավելի հաղթվեցի, քան բժշկվեցի և ավելի ամաչեցի, քան համարձակվեցի ուխտակորույս և ավանդամորած գտնվելով։ Ոչխարի անարգ օրինակով ինձ է ակնարկում մյուս առակը, որ հետին անզգայության էի մատնվել և մոլորվել անմարտաբնակ լեռներում, թափարող գազանական դևերի և վայրենի կուրքերի մեջ, հեռու էի փոքրիկ հոտից, ոչ ունակ էի խոսքի, որ պատմեի ցավերիս աղետի մասին, ոչ էլ կարող էի ձեռք պարզել, որ համրերի պես նշաններով խոսեի։ Իսկ դու, միակ գովյալը հավիտյանների սկզբից և այժմ ծնվածներից, ըստ երկողի մաղթանքի ձայնի, գտնելով ինձ մեղավորիս, խավարային մորորության մեջ կամքիդ խնամատար տեսչությամբ հովիվ կոչվեցիր։ Ոչ միայն հոգացիր, այլև փնտրեցիր, ոչ միայն գտար, հրաշագործ, այլև սիրո անճարելի բարերարությամբ քո կենդանարար ուսին բարձրացրիր և երկնային զորքի հետ դասեցիր քո հայրենի ժառանգության մեջ։ Եվ արդ, դու հզոր, կենարար, օրհնյալ, խնամող, ողորմած, գթասեր, եթե ընդունեցիր նրանց անպատասխան աղերսները, որոնցից մեկը մահվան սամանին էր չարչարվում, իսկ մյուսը անբնակ վայրում անզգա անբանների պես վտարանդի տարագրությամբ վարանած, բառաչում էր կծկդուր և անիմաստ, քո աստվածային բարեխնամությամբ տնորինեցիր տիեզերահրաշ հոգածությունդ բազմաթշվառ կորածի հանդեպ։ Կտությանդ խորքը և բարերարության հորդումները հիմա վերստին հայտնիր ինձ, վերը բերված օրինակներից ավելի մեծ անօրենիս։ Բազմօրինակ մահվան պարտապանիս, քաղցրահամ բարիկների խառնուրդի մեջ յուրահատուկ դառնահամիս, մարմնի, հատման արժանի անդամիս, համատարած, բոլորովին աղտացած վիրավոր հոգուս, անզգա անասուններին հավասարվածիս, իմաստունների ընտանությունից օտարացածիս, նմանակից բանականներին աննմանիս։ Եթե տարացույց լիներ, կասեի, թե ինձ նմանակից լիներ, կպատմեի, թե հանգունակից լիներ, կճարեի, թե ավասար լիներ, կգրեի, թե նույնագործ լիներ, ցույց կտայի, թե օրինակ լիներ, կհայտնեի, թե անցյալում լիներ, կսփոփվեի, թե ներկայում լիներ, կհուսայի։ Սակայն քանի որ համապատասխան օրինակ և նմանություն չկան, ուստի միայն դու կարող ես քավել, բժշկել, հրաշագործել կենդանարարդ բոլոր մեռածների, նորոգությունդ տիեզերքի։ Եթե սուրբ սրդի տեսողությամբ օժտված երջանիկ Դավիթն ասում է, որ իր գործած չարիքների անօրենությունն իր գլխից վեր է բարձրացել,
եւ իր մեղքերը ծանր են դժվարակիր բեռների պես, ապա իմ հանցանքներն ավելի են, քան ջրակուտակ, տիեզերասույս, ամենասպառ, ծովածավալ ջրհեղեղի հորդությունը, եւ անցնում են լեռների կակատները։ Սակայն թող փչի բարեշունչ քամիտ, ինչպես Նոյի ժամանակ, եւ թող ազդի զորությունը, որ հալեցնում է լեռները, ցամաքեցնելու հանցանքներիս եւ լեռնակարկար բարձրության հասած մեղքերիս երկրագործան ու բազմակոհակ ճրագույտերի բազմությունը։ Եվ ամփոփելով քո հզոր խոսքը, որ ունի հակիր չատուցման ամենակար հնարավորություն, կավության ելք տուր տևապես անօրինացածիս ըստ մարգարի։ Եվ ներելով իմ համառությունը, ով ներողամիտ, ողորմած, օրհնյալ, միանգամից ներիր, իսկապես բարեգործիր, ամբողջովին ջնջիր, անվճարելի պարտքերիս արժանահատույց տոկոսների դաժանակիր դույժերը, մանավանդ որ չունես սրտից հասում կամ բարկության բորբոքում, ինչպես նաև նենգություն կամ մթության նշան, քանզի դու կամենում ես կյանք և լույս, դու չես ստեղծել մահը և մարդու կորստով չես ուրախանում ըստ Դավթի և Սողոմոնի։ Քո բարեվիճակ կանոնների մեջ մարդկանց համար կարգեցիր մեծ ուխտի այս պատվիրանը, չարով չհատուցել չարին, այլ մեկ օրվա մեջ 70 անգամ 7 անգամ գործված մեղքերից յուրաքանչյուրը ներել։ Եվ այդ խոսքը մեզ է ուղված, որ բնավորաբար հակված ենք միշտ ի հայտ բերելու չարիքի բյուր անհամար նոր բծեր, որոնք հարմարվում ու աճում են մեր ամենաբույս փշացին բնության անդաստանում ըստ անսուտ քո վկայության, թե մարդու միտքը մանկությունից ծառայում է չարին։ Կյանքի խոսքի դավետարանի Հովանեսը, որ կատարյալ մաքրություն ուներ, ինքն էլ լծակից լինելով մարդկային բնությանը, մեծ արդարությամբ հաստատեց քո ճշմարտությունն իմ սդի դեմ, ասելով. «Եթե ասենք, թե մենք մեղք չունենք, սուտ ենք անում նրան»։ Արդ անթերի ստուգությամբ կատարված է քո խնկելի խոսքը իմ մոլորության և դժնդակ անիրավության հանդեպ։ Ուստի խնայիր ինձ քո ողորմությամբ, քաղցրած ճաշակ աղբյուր, միակ օրհնյալդ բոլոր հավիտյաններից, ամեն։